Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ ուկրաինական պատերազմի ավարտից հետո հաջորդ փուլում հնարավոր ինքը հայտնվի Ուկրաինայի դերում։ Ադրբեջանը հայտնվի ինքն Ուկրաինայի դերում եւ դրա մասին բացահայտորեն խոսում են։ Այսինքն Ադրբեջանին ստիպել են Ռուսաստանի դեմ պատերազմել։ Պրոցեսը գնում է։ Իսկ Հայաստանը զերծ է։ Ում դեմ է զինվում Ադրբեջանը։ Վստահաբար ոչ Հայաստանի այդ զինատեսակը։ Նո, առաջի հերթին Իրանի դեմ է զինվում եւ խոսում է թուրքական աշխարհի գաղափարախոսության մասին, որը եւ Իրանին է մասնատելու, եւ Ռուսաստանն է մասնատելու, եւ Հայաստանը պետք է գրավեն գոնե Սյունիքի մասով։ Այսինքն դա իրենց քաղաքականությունն է։ Այդ քաղաքականությունը արդեն իր շրջակա երկրների համար վտանգ է սպառնում, հա, վտանգավոր է այդ երկիրը։ Եւ այդ հասարակությունը արդեն այդ գաղափարների վրա է դաստիարակված, մանկուց, դպրոցներից, մինչեւ այդ մանկապարտեզներից, դպրոցական դասագրքերից։ Իրենք ունեն երեք հայտարարված թշնամի. հայեր, ռուսներ, պարսիկներ։